Պարոն քաղաքապետ, ներկայացնեմ 2023 թվականի ամփոփիչ տվյալներ ըստ ուղղությունների։ Առաջինը՝ Վիոլա ջուր, պայմանագրով նախատեսված պարտադիր կատարման աշխատանքների ծրագրերի շրջանակներում իրականացրել է 3 վարչական շրջաններում 8-7 կիլոմետր ջրագծի վերակառուցում, գոտիավորման վերանայում ամբողջությամբ կատարված է, պարոն քաղաքապետ, մնացել են տնային միացումները, որոնք իրականացվեն մինչև մարտ ամիս։ 11 հասցեներում, 6 վարչական շրջաններում իրականացվել է 1.6 կիլոմետր գոյուղագծերի, նոր գոյուղագծերի կառուցում, վերակառուցում, 100%-ով ամբողջությամբ կատարված է ծրագիրը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության զարգացման հիմնադրամի ցիգով իրականացվող ծրագրերի շրջանակներում Հաղթանակ, Սիլիկյան, Նոր Խարբերդ և Փիրումյան թաղամասերի ջրագծերի վերակառուցման և անատական միացումների ծրագիրը մեկնարկել է 25-07-ին, սկսվել են այս տարվա ծավալի որոշակի աշխատանքներ, որ 65 կիլոմետր, մնացածը շարունակվելու է 24, ավարտը 25 թիվ։ Պարոն քաղաքապետ, ամբողջությամբ իրականացվել է այս համատեքստում Երևան համայնքի բյուջեով 28 հասցեներում 12.6 կիլոմետր ծավալով գոյուղագծերի կառուցման ծրագիրը։ Այս ծրագիրն իրոք աննախադեպ է իր ծավալով և սոցիալական հասցեականությամբ։ Եթե նախորդ 4 տարիների ընթացքում ամբողջ քաղաքի տարածքում կառուցվել էր ընդամենը 10.5 կիլոմետր գոյուղագիծ, ապա միայն 2023 թվականին համայնքի բյուջեի միջոցների հաշվին կառուցվել է 12.3 կիլոմետր գոյուղագիծ, 100%-ով ավարտված են բնության մեջ այս ծրագրերը, ֆինանսավորումն էլ մոտենում է 100% ֆինանսավորմամբ։ Ընդհանուր առմամբ, պարոն քաղաքապետ, Վիոլա ջուր և քաղաքապետարան միասին մոտ 14 կիլոմետր ծավալի գոյուղագծերի աշխատանք է իրականացվել մայրաքաղաքում այս տարի։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ծրագիրը 105 բազմաբնակարան շենքերի մուտքերի վերակառուցում, մալուխագծերի թարմացում ամբողջությամբ ավարտված է, 39 հասցեներում տրանսֆորմատորային ենթականների տանիքների վերակառուցումն ավարտված է, մալուխների փոխարինում բազմաբնակարան շենքերում 37 շենքերում 37-ն էլ ավարտված է, 65-ը նախատեսել են 24 թվականի ծրագրերում։ Եվ տրանսֆորմատորային ենթակայանների վերակառուցման ծրագիրը 21 հաս օբյեկտներում 21-ն էլ ավարտված է։ Գազպրոմ Արմենիա ընկերության ծրագրի շրջանակներում, պարոն քաղաքապետ, նախատեսված 39.950 գծամետրից, այսինքն մոտ 40 կիլոմետրից, այս պահի դրությամբ մնացել է միայն Դավթաշեն, Եղվարդի խճուղի Աբաղաբաբյան դեպի ներքևի նորակառուց շենքերը, Արմենիա հերոստ ընկերության հետևի, միայն այս 1.5 կիլոմետրն է, որ նախապես պլանավորման շրջանակներում մնացել է 2024 թվականին։ Մնացած բոլոր հասցեներում Սարանաշ, Տերյան, Ազատության, Թբիլիսի, Ավան Աճարյան, Բաբաջանյան, Սևանի, Մայրուղի, Թբիլիսյան, Գրիբայդով, Իսակ Խաչպար, Իսակով, Մոնտեմելկոնյան, Լենինգրադյան, Շինարարներ, Աբելյան, Հալաբյան, Եղվարդի խճուղին Դավթաշեն ամբողջությամբ, Հասրատյան ամբողջությամբ։ Այս 38.5 կիլոմետրի վրա տեղադրված, մոնտաժված է նոր գազատարը, գազաբաշխիչ։ Մեկ անգամ ևս ուզում եմ ասել, որ իր ծավալի մեջ, սա առաջին ծրագիրն է մայրաքաղաքում, մեկ տարվա ընթացքում, պարոն քաղաքապետ, պիտի նշեմ, որ ասֆալտ-բետոնյա ծածկույթի առումով միայն Ավան վարչական շրջանի Բաբաջանյան փողոցի մոտ 650 մետրը չհասցրեց երեկվա եղանակային պայմանների պատճառով ասֆալտապատման շերտ անել։ Միայն խճապատով ծածկված խրամուղին էր մնացել, ինչը երեկ ինքս անձամբ նայել եմ ձյան մաքրման հետ կապված շրջայցի ընթացքում։ Այս եղանակային պայմանների այսօրվա տեղեկանքը վկայում է, որ մինչև շաբաթվա վերջ դա հնարավոր է անել։ Պարոն քաղաքապետ, այս ծրագրերի 100% կատարման ընթացքը, որպես այդպիսին տարվա լավագույն ցուցանիշներից մեկն է, բայց շարունակել է մեր գործնեության մեջ հերթապան մնալ ամենամտահոգիչ հարցը՝ շինհրապարակների կահավորումը, խրամուղիների փորման ժամանակ հետիոտնի և երթևեկի
անվտանգության կանոնների պահպանումը եւ քաղաքացիա իրավական պայմանագրով նախատեսված տեխնիկական նկարագրի պահանջների պահպանումը։ Այս հարցում թերացել են բոլոր շինարարները եւ Յոլան եւ ՀԵՑ-ը եւ Գազպրոմը եւ նաեւ քաղաքապետարանի որոշ մրցույթներով անցկացված կապալառու կազմակերպությունները։ Նույնիսկ 3-3 դրությամբ գրանցվել է իր սրությամբ դեպքեր, մարդկանց անհարմարություն եւ վնաս պատճառալու դեպքեր։ Պարոն քաղաքապետ, հաշվի առնելով այս ամենը եւ մեր քաղաքացի իրավական պայմանագիրը որպես փաստաթուղթ, դեռևս բավարար փաստաթուղթ չէ, պարոն Հովանիսյանի հետ երկար քննարկումների արդյունքում ձեր հանձնարարությամբ կազմել ենք ավականու որոշման նախագիծ, որով այս խրամուղիների փորման վերականգնման աշխատանքներին ներկայացվող հավելյալ քաղաքաշինական պահանջներն ու պայմանները ներառել ենք որոշման նախագծում ավականու 12 թվականի 405 որոշման մեջ։ Մանրամասն քննարկել ենք մեր իրավանների հետ, ավականու հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն։ Ես վստահ եմ, պարոն քաղաքապետ, եւ առաջարկում եմ, որ հետամուտ լինելու դեպքում այս նոր կարգը որպես շինարարության թույլ տվություն պահանջող ոլորտ կառավարելի կդառնա։ Մյուս կողմից վարչական պատժի խստացման առումով վարչարարության պակասներ նաև այստեղ մենք լիազորություն չունեինք այս ոլորտում վարչական տուժուտուգանք նշանակելու։ Պարոն Մարգարյանը ներկայացրել է արդեն կառավարությունում է վարչական իրավախախտումների 157 պրիմ 15-ում խստացնել վարչական տուգանքի չափը, առավելևս ավականու որոշումից հետո այս ոլորտը ամբողջությամբ ընկնում է վարչական վերահսկողության տակ եւ այսօրվա 70-ից 100-ը պատակիած խղճուկ չափը բավականին զգալի նորմալ մոտեցում է դրսեւորել քաղաքապետարանը, կառավարությունում է դրան տունման պարագայում, առավելևս մեր հնարավորությունները կդառնան լիարժեք վերահսկողությունը ավականու նոր նախագծով եւ նախկինով Կասկի վրա է, հասարակական կարգի պահպանության ծառայության եւ վարչական շրջանների ղեկավարների վրա։ Այս երկու վաղվա ավականունիստով փաստաթուղթ ընդելու դեպքում, պարոն քաղաքապետ, մենք արմատապես վերանալու ենք, ամբողջ ընթացքը պարոն Հովանիսյանի հետ քննարկել ենք ամբողջ ծրագիրը, մեխանիզմները եւ ինչու չէ, անհրաժեշտության դեպքում կպահպանենք նաեւ համայնքին պատճառվող վնասի փոխհատուցման համար քաղաքացիա իրավական պայմանագրերի կնքումը։ Այսքան։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, իրապես նախուզում եմ շեշտել, որ աշխատանքի ծավալը կրկին տպավորիչ է բոլոր ուղություններով, լինի դա կոյուղի, լինի դա գազատարները, թե բոլոր մնացած ուղությունները, բայց ինչպես նշեցիք, մենք ունենք դեռևս խնդիրներ եւ մասնավորապես ես էլ ահազանգեր ստացել եմ Ավան Բաբաջանյան փողոցից 3 եւ տխուսով եմ, որ վաղվա ավականու մեր նիստով քննարկման դրված նախագիծը էականորեն տրամաբանությունը կփոխի այս աշխատանքների իրականացման եւ մենք այն խնդիրներին, որոնց որ բախվել ենք 2023 թվականին, նաեւ պետք է հաշվի առնենք, որ իհարկե 2023 թվականին աննախադեպ ծավալի աշխատանք է իրականացվել եւ այդտեղ ունեցել ենք շատ բացեր եւ իրավական եւ փաստացի պրակտիկայում այդ ծավալի աշխատանքներին երբեք չեն կարերեսվել եւ կարծում եմ, որ հաջորդ տարվանից մենք քաղաքում խրամուղիներ փորելիս կտեսնենք հստակ գրագետ կահավորված խրամուղիներ, որոնք որ արդեն վստահաբար նաև տեսանելի կլինեն բոլոր վարորդների համար, մենք նմանատիպ դեպքեր, ինչպես ունեցել ենք այս տարի, չենք ունենա, եւ աշխատանքների ավարտից հետո նաև կտեսնենք բարեկարգված ճանապարհ, որը որ ենթադրվում է, որ չպետքա էական անհարթություններ ունենա եւ պետքա վերականգնվի այն տեսքով, որով որ ի սկզբանե եղել է, եւ այս աշխատանքները շատ նաեւ կարեւոր են այդ որակի վերահսկողության տեսանկյունից եւ հետեւապես մեր քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը, մեր հասարակական կարգի պահպանման ծառայությանը, վարչական շրջաններին պետք է խնդրեմ ուշադիր
ուսումնասիրել հավաքանում որոշումը, որը ամենայն հավանականությամբ հենց վաղը կքննարկվի եւ կկայացվի եւ արդեն սկսել գործել ըստ այդ որոշման։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ Տիկին Թևանյան։ Շնորհակալություն Իլերուման պարոն Արեանի ասացի, ուղղակի ցանկանում եմ գծել, որ կառավարության 596 որոշման հիման վրա քաղաքացիա իրավական պայմանագրի կնքում այնուամենայնիվ մեզ համար պարտադիր պահանջ է, անկախ այն հանգամանքից մենք վնասի հատուցման փուլին կհասնենք թե չէ, այն որպես փաստաթուղթ պետք է գործունեության ընթացքում լինի եւ մեր գործող պայմանագիրը նույնպես վերանայման ու լրամշակման անհրաժեշտություն ունի, այնտեղ դժտուգանքների մասը հստակ սահմանված չէ, ինչի վերաբերյալ եթե անհրաժեշտություն կա ձեր հանձնարարականով նորից անհրաժեշտ կլինի դրանք վերանայել, քանի որ եթե չեմ սխալվում, դա կնքվում է մարտ ամսից, բայց պարոն Արեանի հետ քննարկումների ժամանակ քննարկվում էր հունվարի 1-ից կնքելու նպատակահարմարության հարցը, հետևաբար ժամկետի իմաստով էլ որոշակի սահմանափակում ունենք, եթե այդ ճանապարհով են գնալու։ Շատ բարի, ես կարծում եմ նոր ընդունվող օրենքը, նոր ընդունվող հավաքան ու որոշումներին արդեն պետք է համապատասխանացնել իհարկե պայմանագիրը, որովհետև դրանք արդեն կոնկրետ օրենքի ուժ ունեցող դրույթներ են լինելու եւ համապատասխանաբար նաեւ հավաքան ու որոշումը իր իրավական ուժն է ունենալու։ Հաջորդ։ Քաղաքապետարանի աշխատակազմի կառուցվածքային ստորաբաժանումների, ենթակա կազմակերպությունների և վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 115 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ նոր կոմունիկացիաներ ստեղծելիս նախագծային աշխատանքները մատակարար կազմակերպությունների հետ համաձայնեցնելու, իսկ ավարտական փուլում մատակարար կազմակերպությունների կողմից հաստատելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, ամփոփելով տարվա տվյալները, զեկուցեմ, որ շինարարություն բարեկարգում ոլորտների պատվերով իրականացված ավարտված բոլոր օբյեկտները համաձայնեցված և ընդունված են մատակարարների կողմից։ Եվ կոյուղացանցերը, և ոռոգման հետ կապված հարցերը, և բարեկարգման հետ կապված բակերի բարեկարգման բոլոր ավարտական օբյեկտները համաձայնեցված են, պարզեցված են երկաղլույս ընկերության հետ։ Ինչպես նաև, եթե ունեցել ենք ջրի խնդիր, Յոլայի հետ տեխնիկական պայմանները պարզեցված են։ Մնացած նախագծային փուլում գտնվող օբյեկտները ճշտել եմ, դեռևս 24 թվի համար համաձայնեցման փուլում են։ Սա նոր մոտեցում էր այս տարի մեզ համար, և այդ նոր մոտեցումը թելադրեց նաև նոր մոտեցումներ 24 թվականի համար։ Ուստի թույլ տվեք ներկայացնեմ պարոն քաղաքապետ, պարոն Հովանեսյանի հետ ձեր երկու դիսպետչերական առաջ տված խորհրդակցության ժամանակ հանձնարարականը կատարված է նախագծային լուծումների համար տեխնիկական առաջադրանքի հիմնական պահանջները, մշտական, իմպերատիվ հիմնական պահանջներ, որ կոնկրետ պետք է գրվեին նախագիծ պատվիրելիս տեխնիկական առաջադրանքի մեջ և նախագծի մեջ։ Պատրաստված են այս ոլորտների և բարեկարգում, և բակի բարեկարգում, կանաչապատում, կոյուղատար ցանցի կառուցում, ջրահեռացում, նորոգումներ, մանկապարտեզներ, ճանապարհաշինություն, ճանապարհի ընթացիկ նորակում։ Այս ամբողջ փաթեթը նախագիծ վիճակում պատրաստ է, վստահ եմ, պարոն քաղաքապետ, մինչև տարեվերջ մենք պարոն Հովանեսյանի հետ կբերենք սա ավարտական տեսքի, հունվարից արդեն կդառնա պարտադիր փաստաթուղթ մեր բոլոր կառույցների համար, ինչպես կազմել տեխնիկական առաջադրանքը և ինչպես ընդունել նախագիծը։